Ո՞րն է համարվում ամուսինների համատեղ կյանքի ընթացքում ձեռք բերված գույք։ Բարև ձեզ, ես փաստաբան Լիլիթ Թարջումանյանն եմ։ Ամուսնության ընթացքում ամուսինների ձեռք բերած գույքը նրանց համատեղ սեփականությունն է, եթե այլ բան նախատեսված չէ օրենքով կամ նրանց միջև կնքված պայմանագրով։ Մինչև ամուսնությունն ամուսիններից յուրաքանչյուրի գույքը, ինչպես նաև ամուսնության ընթացքում ամուսիններից մեկի նվեր կամ ժառանգություն ստացած գույքը նրա սեփականությունն է։ Անհատական օգտագործման գույքը, հագուստը, կոշիկը և այլն, բացառությամբ թանկարժեք իրերի և պերճանքի առարկաների, համարվում է այն ամուսնու սեփականությունը, որն այդ գույքն օգտագործել է։ Ամուսիններից մեկի պարտավորությունների համար կարող է բռնագանձում տարածվել նրա սեփականության ներքո գտնվող գույքի, ինչպես նաև ամուսինների ընդհանուր գույքում նրա բաժնի վրա։ Մեկնաբանություններում գրեք ձեզ հուզող իրավաբանական հարցերը։ Ձեզ հետ փաստաբան Լիլիթ Թարջիմանյանն էր։ Եթե իրազեկ եք, ապա պաշտպանված եք։ Կհանդիպենք։